Նաև այս վերջին շրջանում այլ ուժերի կողմից նաև տարածվող որոշապատերեկատվության հետ, օրինակ, որ եւ մենք ահազանգեր ենք ստանում տարբեր տեղերից, որ այսպես խոսույթ է գնում, որ արդեն հավաքվել է 50,000-ը կամ այս քանի օրը կհավաքվի եւ արդեն իմաստ չունի գնալ ստորագրել, հա։ Եվ կոչ եմ անում մեր քաղաքացիներին չտրվել այս ծադրանքներին, երբ որ մենք ունենանք 50,000-ը, մենք պաշտոնապես դրա մասին կհայտարենք եւ ոչ մեկին մենք էլ շահագրգռված չենք, որ լրացուցիչ ինչ որ 50,000-ից ավել, օրինակ 100,000 ստորագրություն հիմա հավաքել, որտեղ վաղը, երբ որ պետք լինի 300,000-ը, մեզ պետք կլինի այդ հավելյալ 50-60,000-ը, որ կարող ենք ունենալ, եթե այդ մարտավարությունը կիրառենք, պետք կլինի այդ 300,000-ի ժամանակ։ Այնպես որ քաղաքացիներին կոչ եմ անում հիմա ակտիվ մասնակցել եւ չմտահոգվել, որ իրենց ձայները կամ իրենց ստորագրությունները տվյալ դեպքում կարող են հանգարց չօգնել։ Հակառակը, ես կարծում եմ, որ բոլոր նրանք, ովքեր ուզում են իրենց լուման ներդնել Հայաստանի Եվրոմիության անդամակցության այս պատմական գործընթացում, եւ որի արդյունքում մենք ինչ որ մի օր կկարողանանք այս Հայաստանի իրագունի կողքին նաեւ պաշտոնապես արդեն դնել նաեւ Եվրոմիության դրոշը, իրենք հիմա արդեն պետք է գնան եւ իրենց ստորագրությունը դնեն, առանց մտածելու, որ արդեն ստորագրությունները հավաքված են կամ որ իրենց ստորագրությունը ոչ մի բանի վրա կարող է չազդել։